10 տարի գրեթե ամենամիս Ռուբիկ Մինասյանը գնումներ է կատարում էլեկտրոնային եղանակով, այս տարիներին որևէ խնդիր չի ունեցել։ Մտահոգվում է, հայկական ապրանքները շատ քիչ են վաճառվում միջազգային առցանց հարթակներում։ PayPal վճարահաշվարկային համակարգով Հայաստանում գտնվող տնտեսվարողը չի կարող փոխանցում ստանալ։ Դու եթե PayPal-ում գրանցվում ես եւ ասում ես, որ Հայաստանում ես բնակվում, այնտեղ միանգամից ասում են, որ դու չես կարող գումար ստանալ։ Գլխավոր դրամատան փոխնախագահ Վախթան Աբրահամյանն է համանապակումը բացատրում է PayPal-ի իբրև մասնավոր ընկերության վարած քաղաքականություն։ Համագործակցելու համար Հայաստանի կենտրոնական բանկը դիմել է ընկերությանը, չնայած պատրաստակամությանը ընդհանուր հայտարարի չկարողացան գալ։ Այն ծավալները, որ ոչ միայն Հայաստանում, այլ նաև տարածաշրջանում այսօր էլեկտրոնային կոմերցիան ապահովում է, ցավոք սրտի բավարար չէ, որպեսզի կարողանա ընկերությունը դուրս գալ այդ շահույթի վրա։ Հայաստանը առանձին իբրև երկիր չի դիտարկում, այլ դիտարկվում է մեծ տարածաշրջանի ներքո, պայմանական ասած Հնդկաստանից մինչև Թուրքիան գած այդ ամբողջ ռեգիոնն է դիտվում իբրև մեկ միասնական շուկա էլեկտրոնային կոմերցիայի տեսանկյունից։ Այն տնտեսվարողներն, ովքեր ցանկանում են աշխատել PayPal-ով, Վախթան Աբրահամյանը հորդորում է անձամբ կապվել ընկերության հետ։ Էլեկտրոնային առևտուր մեր համակարգացիներն իրականացնում են ոչ միայն առցանց միջազգային հարթակներից, այլև տեղական ոլորտի առաջխաղացումն ապահովելու և սպառողների իրավունքները պաշտպանելու համար էկոնոմիկայի նախարար Արծիվիկ Մինասյանը օրենքի փոփոխության մի ամբողջ փաթեթ ներկայացրեց գործադիրի հաստատմանը։ Էկոնոմիկայի փոխնախարար Էմիլ Տարասյանն ասում է, փոփոխության կարիքն առաջացավ, քանի որ առաջարկվող լուծումները հարմարեցված չեն նորագույն տեխնոլոգիաներին։ Լուծումն առաջարկել են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչները, հենց իրենք են թակել նախարարության դռները։ Տեխնոլոգիաների անընդհատ զարգացման և դինամիկ զարգացման արդյունքում օրենսդրական դաշտը պետք է նույնպես դինամիկ զարգացում տեղի ունենա, որպեսզի մենք կարողանանք ապահովել տվյալ ոլորտի դինամիկ զարգացում, կարողանանք ապահովել ներդրումներ։ Փոփոխություններով, հստակեցնում է Տարասյանը, նախ եւ առաջ կարգավորվում են սպառողի պահանջները։ Էլեկտրոնային հարթակներում պետք է տարանջատվի ֆիզիկական անձի կողմից վաճառվող գույքը։ Եթե ֆիզիկական անձը հարթակն օգտագործելու է առևտրի եւ վաճառքի նպատակով, պետք է գրանցվի հարկային մարմիններում։ Պարտականություններ ունի նաեւ հարթակը։ Հստակ նկարագրություններ լինեն, թե ինչ որակական եւ արտաքին տեսքի ապրանք է վաճառվում։ Էլեկտրոնային հարթակը պարտավոր է ամենակարևորը իդենտիֆիկացնել վաճառողին։ Իդենտիֆիկացումը տարբեր կարող է լինել՝ դա բանկային հաշիվ, դա անձնագրի համար եւ այլ եւ այլ։ Հետագայում խնդիրներ առաջանալու դեպքում հարթակի միջոցով պետք է բացահայտվի վաճառողը։ Առաջարկվող փոփոխությամբ գնորդի եւ վաճառողի տվյալները կայքում կպահպանվեն եւս 1 տարի։ Գնորդի դժգոհությունը լեսելի դարձնելու նպատակով հարթակում կգործեն արտադատարանային մեխանիզմներ։ 14 օրյա ժամկետում հնարավոր կլինի վերադարձնել ոչ պարենային ապրանքը։ Գործող օրենքով ապրանքը ոչ թե վերադարձվում, այլ փոխանակվում է։ Որոշները վերադարձի ենթակա չեն։ Օրինակ հիգենիկ ապրանքները, դրանք վերադարձման ենթակա չեն, ինչը սահմանված է օրենքով։ Վերադարձի դեպքում կախված արժութային տատանումներից կողմերը պետք է վճարեն ավելացված գումարը։ Վանուհի Ավաքյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։